12-րդ օրն է շարունակվում է Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, արդեն 3-րդ փուլով ընթացող ռուս-ուկրաինական բանակցությունները արդյունք չեն տալիս։ Պուտինը շարունակում է պնդել, որ այս պատերազմը կդատարեցնի միայն Ուկրաինայի այսպես կոչված ապառազմականացման, Ղրիմի և Դոնբասի հանրապետությունների ճանաչման պայմաններով։ Իսկ մինչ այդ Ուկրաինայի խաղաղ բնակիչները շարունակում են զոհվել կամ տեղահանվել այս սարսափելի պատերազմի արդյունքում։ Պատերազմի առաջին օրերին Ուկրաինայում կային մեծ ակնկալիքներ, որ ռազմական գործողություններում կներգրավվեն նաև ՆԱՏՕ-ի անդամ պետությունների զորքերը, չնայած այն հանգամանքին, որ և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նշել էին, որ ուղղակի միջամտություն ոչ ՆԱՏՕ-ի անդամ երկրում հնարավոր չէ։ Մտավախությունը հասկանալի էր, դա կարող էր հանգեցնել նոր համաշխարհային պատերազմի։ Այնուհանդերձ, պատերազմի առաջին իսկ օրերին Կիևը պաշտոնապես դիմեց Եվրամիությանն ու ՆԱՏՕ-ին հատուկ ընդհացակարգով անդամակցության համար, սակայն ի պատասխան նշվեց, որ դա երկարատև գործընթաց է և այս իրավիճակում հնարավոր չէ։ Երեկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հերթական անգամ ուղերձով դիմեց Արևմուտքին, կոչանելով գոնե փակել երկինքը։ Այսօր նա իր կոչը կրկնեց նոր ուղերձում. Ինչքան նոր մահեր ու կորուստներ են անհրաժեշտ Ուկրաինայի երկինքը փակելու համար։ Ինչով են խաղաղ մարդիկ Խարկովում կամ Նիկոլայևում տարբերվում Համբուրգում կամ Վիեննայում ապրողներից։ Մենք սպասում ենք որոշման՝ մաքրել երկինքը կամ ուժով, որը դուք ունեք, կամ դուք մեզ կտաք մարտական ուղաթիռներ և հակաօդային պաշտպանության միջոցներ, որոնք մեզ կտան անհրաժեշտ ուժը։ Սա այն օգնությունն է, որը աշխարհը պետք է տրամադրի ոչ միայն Ուկրաինային, այլև ինքն իրեն ապացուցելու, որ մարդկությունը հաղթելու է։ Երեկ Միացյալ Նահանգները կանաչ լույսեր վառել այն երկրների համար, որոնք կցանկանան Կիևին աջակցել, այսպես ասած, օդը փակելու հարցում։ Պետքարտուղար Բլինքենը հայտարարել էր, Վաշինգտոնը չի առարկի, եթե ՆԱՏՕ-ի այլ անդամներ ռազմական օդանավեր տրամադրեն Ուկրաինային։ Վարշավան, որը Վաշինգտոնի հետ երեկ այս հարցով քննարկում է ունեցել, այսօր հայտարարեց, Ուկրաինա կործանիչներ չի ուղարկի։ Զելենսկին արձագանքել են նաև Բեռլինից։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը նշել է, կառավարությունը հրաժարվել է ՆԱՏՕ-ի ուժերի միջոցով ապահովել Ուկրաինայի երկնքում ոչ թռիչքային գոտին, միաժամանակ հայտնել է, որ Զելենսկու առաջարկը ռիսկային է։ Դա կնշանակեր, որ ՆԱՏՕ-ի ինքնաթիռները պետք է խոցեն ռուսական ինքնաթիռները, իսկ սա կնշանակեր, որ մենք ուղղակիորեն ներգրավված ենք այդ պատերազմում, սակայն մենք պատասխանատվություն ենք կրում, որպեսզի այս պատերազմը չվերածվի երրորդ համաշխարհայինի։ Վլադիմիր Պուտինի քայլերն անկանխատեսելի են, նշում է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը, նկատելով, Արևմուտքը փորձում է պատերազմի մասշտաբները չընդլայնել։ Այն, որ վերջի քայլը ՆԱՏՕ-ն չի անում, օդը չի փակում, իրոք մտավախություն կա, որ երրորդ համաշխարհային պատերազմ կլինի։ Դա է պատճառը, որ իրանք մեծ սանկցիաները ուժեղացնում են, բայց ուզում են տնտեսական ստիպեն Ռուսաստանին, որ տնտեսապես թուլանա ու դադարեցնի պատերազմ։ Քաղաքագետը Վլադիմիր Զելենսկու հայտարարությունների ֆոնին նշում է, աշխարհը Ուկրաինային իր հետ կամ իր փոխարեն կրվելու խոստումներ չի տվել, սակայն Միացյալ Նահանգներից, Եվրամիությունից և Կանադայից եղել է աննախադեպ ծավալի աջակցություն, այդ թվում նաև զինտեխնիկայի տեսքով, ինչը փոխել է պատերազմի ընթացքը։ Մեկ ամիս առաջ իրանք ասում էին, որ բացառվում է, որ մենք ձեզ տանք հարձակողական զենք, բայց հիմա իրանք տալիս են։ Ուրեմն ես կասեի այդպես. ՆԱՏՕ-ն, Եվրոմիությունը լրջագույն աջակցություն եմ տալիս, բայց քայլ առ քայլ։ Ազատ քաղաքացի ՀԿ նախագահ Հովսեփ Խուրշուդյանն էլ նկատում է, արևմտյան պատժամիջոցները վճռորոշ են լինելու պատերազմի ելքի համար։ Սանկցիաները օր-օրի իրենց ազդեցությունը թողնում են, և նույնիսկ ռուս օլիգարխները արդեն ասում են, որ 1-2 շաբաթ հետո կարող է դեֆոլտ տեղ ունենալ Ռուսաստանում, այսինքն, իսկ որոշ ոնակ նույնիսկ ասում են, որ արդեն դեֆոլտի մեջ է Ռուսաստանը, քանի որ իր պարտավորությունների դիմաց չի կարողանում վճարումներ իրականացնել։ Խուրշուդյանի խոսքով ՆԱՏՕ-ի ուղիղ ներգրավումն այս պատերազմում կարող է հանգեցնել համաշխարհային պատերազմի։ Ճիշտ հավանական եմ համարում, որ ՆԱՏՕ-ի զորքերը կներգրավեն, կներքաշվեն անմիջականորեն այս պատերազմին, թեև այն օժանդակությունը, որ ցույց են տալիս Ուկրաինային, ես կարծում եմ շոշափելի է և կարող է հիմք ծառայել Ուկրաինայի արդյունավետ դիմադրության, անկախ նրանից, թե վերջնարդյունքում կարողանան դուրս շպրտել ռուսական զորքերին, թե ավելի վատ, դրա համեմատ ավելի վատ ելք կլինի։ Ստեփան Գրիգորյանը մինչդեռ չի բացառում, որ Դաշինքը ինչ-որ պահից կներգրավվի։ Դա կոչվում է կոտորած։ Եթե ես ձեզ շարունակում, ես չեմ բացառում, որ իրոք աշխարհը որոշում կունթունի օդը փակել,
ու այո, չվախենալ նույնիսկ երրորդ համաշխարհային պատերազմի դուրս գալ։ Ավելի վաղ Պուտինը հրամայել էր միջուկային զենքը մարտական վիճակի բերել, թեև փորձագետները կանխատեսում են, որ սա ընդամենը Պուտինի կողմից միջուկային շանտաժ է, սակայն հաշվի առնելով Ռուսաստանի ղեկավարի անկանխատեսելիությունը, այնուհանդերձ կա լուրջ մտավախություն, որ նա կարող է գնալ այդ կործանարար քայլին ՆԱՏՕ-ի պատերազմում ներգրավվելու դեպքում։